Բարի ձեզ բարեկամներ, եթերում նոր դարն է։ Հայ մշակույթի քաղաքական կյանքի մեծերը մի զարմանալի հայելի են, որոնց մեջ մենք ճանաչում ենք ինքներս մեզ։ Ահա ինչու մեր նշանավոր անձերին, հայ մշակույթի պատմության ու քաղաքականության նշանավոր դեմքերին պիտի անդրադառնանք ոչ միայն այն պահերին, երբ նշում ենք ծննդյան օր կամ այլ մի իրողություն, միշտ պիտի լինեն նրանք մեր ուշադրության կենտրոնում, որտեղ նրանք են, որ մեզ հիշեցնում են, թե մենք ով ենք, նրանք են, որ մեզ սովորեցնում են ապրել։ Ես շատ ուրախ եմ, որ մեր հեռուստատեսողներից բազմաթիվ զանգեր ենք ստանում, բոլորը ինձ պահանջում են անպայման խոսեք Կարեն Դեմիրճյանի մասին, նույնիսկ մեկն էլ նամակ է գրել, թե գոնե նկարը ցուցադրեք, այնքան մարդիկ կարոտում են ու սիրում են։ Իմ հյուրը Կարեն Դեմիրճյանի թանգարանի աշխատակից Արմենուհի Այվազյանն է, ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ դուք այստեղ եք և մենք պիտի խոսենք մեր հեռուստատեսողների պահանջով մեր քաղաքական կյանքի, մեր հասարակական կյանքի, մեր ազգային կյանքի մեծագույն դեմքերից մեկի, Կարեն Դեմիրճյանի մասին։ Դուք ներկայացնում եք թանգարանը, ի՞նչ կա թանգարանում, որպեսզի մարդիկ մտածեն, այցելեն, սովորեն, իմանան մեր մեծի պատմությունը, խնդրեմ։ Շնորհակալ եմ, նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Հայ ժողովրդի պատմության ականավոր պետական և քաղաքական խոշորագույն գործիչ Կարեն Դեմիրճյանի թանգարանը հիմնադրվել է 2001 թվականի Հայաստանի Հանրապետության կառավարության 2001 թվականի համար 9 հունվարի 9-ի համար 9 որոշումով։ Կյանքը և գործունեությունը լուսաբանելու Կարեն Դեմիրճյանի, ինչպես նաև հիշատակը հավերժացնելու նպատակով։ Թանգարանի խնդիրն է օժանդակել մատաղ սերնդին Կարեն Դեմիրճյանի հայրենասիրական կյանքի դաստիարակչական օրենքով, ինչը կատարում է թանգարանը շուրջ 16 տարի է արդեն, և ուրախալի է, որ հիմնականում ավելի շատ երիտասարդ սերունդն է հետաքրքրված թանգարանով։ Այո, դա շատ ուրախալի է այսօրվա օրում, այո։ Այդպես, թանգարանը ունի երկու սրահ, մի սրահում, ցուցասրահում գտնվում են Կարեն Դեմիրճյանի անձնական իրերը, այնտեղ լուսանկարներ բավականին շատ կան, որտեղ նաև ոչ միայն Կարեն Դեմիրճյանն է ներկայացված լուսանկարներում, այլ իրենից առաջ էլի քաղաքական գործիչներ խորհրդային ժամանակահատվածի, բնականաբար, լուսանկարներ, շքանշաններ, ձեռագրեր, նաև Կարեն Դեմիրճյանի, իսկ մյուս փոքրիկ հուշասրահում, աշխատասենյակում Կարեն Դեմիրճյանի կահույքն է տեղափոխվել Կենտկոմի առաջին քարտուղարի ժամանակ, որ աշխատել է այդ աշխատասեղանի շուրջ, ինչպես նաև ազգային ժողովի նախագահ ընտրվելիս։ Մեր թանգարանը աշխատում է ամեն օր, բացի կիրակի օրերից, առավոտյան ժամը 11-ից մինչև երեկոյան 17:00-ին։ Եվ սիրով սպասում ենք բոլոր այցելուներին, գտնվում է թանգարանը Խազար Փարպեցի 7 հասցեում։ Շատ լավ, մենք այդ ամեն ինչը տեղեկացանք և անպայման է հեռուստատեսողներին գործուղում եմ դեպի մեր մեծի թանգարան, որովհետև ինքը բացառիկ կարևոր դեր է կատարել հայության կյանքում և առ այսօր կարծում եմ շարունակում է մնալ մեզ համար ուսուցիչ։ Թանգարանը հրատարակչական գործունեություն ծավալում է։ Այո, ծավալում է, թանգարանը ունի նաև գրադարան, գործող գրադարան, որտեղ կարող են մեր այցելուները ծանոթանալ խորհրդային և հետխորհրդային պատմությանը։ Շատ, դուք ինձ ջիշ եք նվերել, այո։ Այո, ես բերել եմ նաև ինձ հետ արարման հետագծեր անջնջելի, որտեղ սղագրություններն են գրողների հետ հանդիպում, կինոմատոգրաֆիստների, այո, ինչը ես վստահ եմ ձեզ շատ կհետաքրքրի, սիրով նվիրում եմ ձեզ։ Ես շատ շնորհակալ եմ, և պիտի անջեսորին ասեմ, որ այն երջանիկների թվին եմ պատկանում, ովքեր հանդիպել են Կարեն Դեմիրճյանին, շփվել են Հայաստանի գրողների միությունում շատ ոգևորված աշխատանքի մեջ են 90-ական թվականներ, երկիրը ծանր վիճակում Հայաստանի գրողների միությունը վերածել ենք մեղվի փեթակի։ Ոչ մի գործազուրկ գրող չունենք, ես եմ ղեկավարում այդ գործընթացը և հաջողություն հաջողության հետևից։ Եվ այդ ընթացքում ինձ զանգում է Կարեն Դեմիրճյանը, դուք պատճասիք, ես երիտասարդ, ես մի հարժանի էի, որ ես մեծ մարդին զանգի, զանգեց ինձ և ասաց, տղա ջան, իմացել եմ, որ լավ գործ ես կատարում գրողների միությունում, արի ինձ մոտ, ես էլ եմ ուզում քեզ օգնել։ Հանդիպեցինք Կարեն Դեմիրճյանի հետ, և գիտեք,
ինչ եմ ես հիշում այդ հանդիպումից, ամբերջ զարմանք, բոլոր գրողներին ճանաչում էր, բոլոր գրողների, բոլոր գրքերը կարդացել էր, եւ մեր զրույցը, որ երկար տևեց, այդ ընթացքում ամբերջ պատմում էր այս գրողի գիրքը, այն գրողների թերությունները, գրքերի արժանինքները, ես ապշել էի, միթե այսպիսի մարդ կա Հայաստանում, հետո իմացա, որ ինքը այդչափ գիտեր նաև հայ երաժշտություն, ինքը նույնչափ գիտեր մեր կինոն, ինքը շատ լավ գիտեր մեր արվեստը, իսկ իր պահվածքը, իր խոսքը այնպիսին էր, որ պարզապես ցույց էր տալիս, որ ինքը բոլոր բնագավառներում առաջին դեմքն էր լինելու, ու բարի, անսահման բարի, ինձ հարցնում էր, ինչպես ես անում, որ գրողներին աշխատանք ես տալիս, հենց միայն գրող լինելու համար, միայն նոր դարամսակում 70 գրող էր աշխատում, այդպիսի բան հայոց պատմության մեջ չի եղել, ասացի ինկեր Դեմիրճյան, որտեղ լինում եմ, պատմում եմ, որ մենք լավ գրողներ ունենք, նրանք չեն զիջում դասականներին, եւ ասացի, խնդրում եմ, որ որևէ ձեռնարկություն կամ հիմնար կամ արտադրամաս մի գրողի հովանավորություն վերցնի, այսինքն աշխատավար ստանա, ասաց շատ ճիշտ ճանապարհ ես ընտրել, ես երկու գրողի աշխատավար չեմ տալիս, այդպիսի զարմանալի հանդիպում մեծ մարդու հետ, եւ մենք պիտի ամբերջ հիշենք մեծի մեծությունը, որ մեր երկիրը դառնա մարդու տուն, գիտեք, ես շատ կարևորում եմ ղեկավարի դերը, որովհետեւ այսօր շատերը դժգոհ են մեր ժողովրդի պահվածքից կամ ինչ-որ թերություն, այդպիսի բան գոյություն չունի, ժողովրդը ժողովրդ է, միշտ լավն է, եւ ղեկավարն է, որ նրան պիտի ցույց տա ճիշտ ճանապարհ, եւ ղեկավարն է, որ նրան պիտի դաստիարակի, ինքը Կարեն Դեմիրճյան նաեւ դաստիարակ է, այդ ժամերին, որ ես զրուցում էի իր հետ, ոչ թե Հայաստանի գրության ղեկավարը իզգում իր մոտ, ես այդ պահին դարձել էի Կարեն Դեմիրճյանի աշակերտը, որ շատ բան ուզում է սովորել այդ մեծ մարդուց, եւ ես շատ շնորհակալ եմ այդ հանդիպման համար, իմ կյանքը լուսավորված է, իմ կյանքը լուսավորված է, որ ես տեսել եմ, շփվել եմ այդ հանճարեղ մարդու հետ, ինչ խորհուրդ կտաք մեր հանրությանը, ինչ կուզեք ասել իբրև թանգարանի աշխատակից, ինչ պատգամ ունի թանգարանը ձեր փոխանցելու այսօր մեր հանրության, խնդրեմ։ Ես ուզում եմ Կարեն Դեմիրճյանի խոսքերը հիշատակել, Կարեն Դեմիրճյանն այսպիսի մի խոսք ուներ, արտահայտություն, որ ասում էր, մեր ժողովուրդը իր պատմությունը շատ սիրող, սակայն պատմությունից դասեր չքաղող ժողովուրդ է։ Եվ ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը իսկապես իր պատմությունը ուսումնասիրի, լավ ուսումնասիրի, քանզի առանց պատմության մենք չենք կարող առաջ գնալ և կերտել մեր ապագան։ Գուցե կերտենք, բայց թերի կլինի, չէ՞, որ մեր նախնիները գալիս են մեր պատմությունից։ Անպայման։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ։ Ես պիտի խնդրեմ տնօրինության իմ խորին շնորհակալությունը հայտնեք այս թանկարժեք նվերի համար։ Արդեն ասացի, որ ինքը ինձ համար բացառիկ հարազատ մի մարդ է, և ես անընդհատ փնտրում եմ առիթ հնարավորություն իրենից սորելու։ Սիրելի բարեկամներ, ահա տեսակ, կարծեմ առաջին նվերն է, որ մեր հաղորդաշարը ստանում է, շատ շնորհակալ եմ ձեզ։ Սիրելի բարեկամներ, մեր հաղորդման առաջին հատվածում մենք ներկայացրել փորձեցինք Կարեն Դեմիրճյանի դասերը։ Բարեկամներ, շարունակում ենք մեր ճամփորդությունը դեպի մեր մշակույթի մեծերը, սա ճամփորդություն է ինքներս մեզ ճանաչելու համար, եւ կան շատ անուններ, որ հանրահայտ են, բայց այսօր մեր արդիականության մեջ բացառիկ կարևոր դերակատարություն են ստանձնում, այդպիսին է մեր գրականության դասականը Ստեփան Զորյանը, այս պահին մեր հաղորդման այս հատվածում ես առաջարկում եմ խոսենք մեր մեծանուն վարպետի, հայ արձակի մեծ դասականի Ստեփան Զորյանի մասին, եւ իմ հյուրը Զորյանի թոռնուհին է, Ռիֆիմե Զորյան, ում սիրով ողջունում եմ, եւ մեծ շնորհակալություն ուզում եմ հայտնել Ռիֆիմե, որովհետեւ ասեմ ինչու, փորձեմ բացատրել ինչու, գիտեք, միշտ մեծ գրողների, մեծ արվեստագետների ժառանգների մեջ ես փնտրել եմ շարունակությունը, դուք խոստովանեք, թե ոչ, այնքան բան եք ժառանգել պապիկից, ու ամեն անգամ ձեզ հետ զրուցելով, ձեզ հետ շփվելով, ձեզ հետ համագործակցելով կամ աշխատելով, ես միշտ զգացել եմ,
Ստեփան Զորյանի ներկայությունը։ Այնպես ինչպես մի քաղաքագետ, ես 30 եւ ավելի տարիներ զբաղվում եմ Ստեփան Զորյանի ժառանգության ուսումնասիրությամբ, ես իմ սրտում իմ պատկերացում ունեմ իմ Զորյանի մասին։ Ես դա ազգում եմ ձեզ հետ հարաբերվելիս։ Ահա ինչու ես շնորհակալ եմ։ Եվ պիտի խնդրեմ, որ մենք խոսենք Զորյանի ժառանգության մասին, նորությունների մասին, որ կարող է լինել, որովհետև մենք միասին աշխատել ենք եւ անտիպ երկերի հատորները, 3 հատորներ մեր Ստեփան Զորյանի ժառանգության ուսումնասիրության հանձնաժողովը հրատարակեց, դա համատեղ աշխատանք է։ Խոսքը պատկանում է ձեզ, մեր դասականը։ Իդեպ ասեմ, որ նկարում սիրելի բարեկամներ, դուք տեսնում եք Պապին եւ Թորնիկին, Ռիփսիմե Զորյան, խնդրեմ։ Այս տարի լրանում է Զորյանի ծննդյան 135 ամյակը։ Խորթային տարիներին նրա ծննդյան թվականը բոլոր հրապարակումներում նշվում էր 1890 թվականը։ Ինչ վրիպակ էր դա, ես բացատրել չեմ կարող։ Հետագայում դա շտկվեց եւ ուրեմն այսպիսով մենք գիտենք, որ նրա ծննդյան թվականը 1889 թվականն է։ Զորյանը ապրել եւ ստեղծագործել է, ես կասեի, բարդ ժամանակներում։ Երևի թե քաղաքական այդ փոթորիկները խանգարեցին, որ նա ստեղծագործի ավելի ազատ։ Նա կարծես թե կաղապարված էր, ինքն էլ խոստովանում է, որ ավելի բաներ կարող էր գրել, բայց չի գրել այդ ամենը, ինչ որ կարող էր գրել։ Եվ մենք այսօր ունենք ընդամենը այն, ինչ որ նրանից մնացել է, այն 12 հատորը, լիակատար ժողովածուն նրա ստեղծագործությունների, որը հրատարակվել է մահվանից հետո կառավարության որոշմամբ նրա հիշատակը հավերժացնելու միջոցառումների թվում։ Այս տարի, եթե հասցնենք, հաջողվի, լույս կտեսնենք մի գիրք, որը ես կարծում եմ պետք է կոչվի Զորյանը հարազատների հուշերում։ Այդտեղ ներկայացված կլինեն քրոջ երկու եղբայրների, որդիների հուշերը նրա մասին, եւ այստեղ մենք կտեսնենք Զորյանին որպես մարդ, սովորական մարդ, ինչպիսին էր նա ընտանիքում, մարդկանց հետ շփումներում։ Խորթային տարիներին գրականագիտությունը կարծես ավելի գաղափարական կողմներ ներկայացնում հեղինակի ստեղծագործության եւ մարդը դուրս էր մնում, բայց երբ կարդում ես նրա մասին, կապ չունի Զորյանը կլինի թե մեկ ուրիշը, կյանքում մարդիկ լինում են բոլորովին այլ եւ այդ կողմը մեզ համար մնում է անհայտ, անտեսանելի։ Զորյանը իր ինքնակենսագրականում գրում է, ես ծնվել եմ Հայաստանի հյուսիսային մի գավառական քաղաքում, եւ շատ հետաքրքիր է քրոջ հուշերում այդ քաղաքի նկարագրությունը, իդեպ այն ինչ որ քաղաքում եղել է ժամանակին, ամեն ինչը քանդվել է, չկան հիմա այդ շինությունները, ռոտոնդան չկա, որը հայտնի մշակութային կենտրոններ այն ժամանակվա Վարակելիսայի համար, ու երկաթուղու այգին թերևս ինչ որ չափով պահպանվել է, ինչ որ բաներ չկան, կփորձենք դրանց նկարներն էլ տեղադրել, որպեսզի գիրքը լինի ավելի ամբողջական եւ մեր ընթերցողը պատկերացում կազմի, թե ինչ միջավայր է եղել, թե կուս այդ ռոտոնդան, այգին եւ այլն, կա այնտեղ բոլոր քարտ կոչված մի բան, թե դրանք ինչ են եղել Հարակելիսայի կյանքում նրա բնակիչների համար։ Ես ունեմ մի այսպիսի երազանք, որը վերաբերում է ոչ թե միայն Զորյանին, այլ ընդհանրապես հայ գրականությանը։ Խորթային տարիներին Գորկ ու նախաձեռնությամբ սկսեց հրատարակվել մի մատենաշար, որը կոչվում էր «Ժին զամիչայտելնխ լուձեի»։ Այդ մատենաշարը ընդգրկում էր մեծանուն գործիչների, դրանք կլինեին մշակութի ներկայացուցիչներ, գրականության ներկայացուցիչներ, բոլորի մասին կար հայ գրականությունից որևէ մեկի մասին հատորյակ չկար
այդ մատենաշարում, այն դեպքում, երբ կար Տոլստոյի մասին, Չայկովսկու մասին, Հյուգոյի մասին եւ այլոց մասին։ Ես կարծում եմ, որ մենք արժանի ենք մեր ժողովուրդը, մեր մշակույթը, գիտությունը արժանի է այդպիսի մի մատենաշար ունենալու, որը կներկայացնի մեր մշակութային, գիտական գործիչներին մի փոքր այլ կերպ։ Դպրոցական դասագրքերը, հանրային ինչ-որ հրապարակումներ այդ կողմով ինձ թվում է այնքան էլ լիարժեք չեն։ Մենք չենք տեսնում հեղինակին, շատ բաներ հասկանալի չի լինում, ութ է մնում, հետո տեղիք է տալիս տարբեր ասեկոսեների, այսինչը թմրամոլեր, այնինչը այսպիսիներ, այնպիսիներ եւ այլն եւ այլն։ Սա գեղեցիկ մեկնաբանություն չի այն մարդկանց նկատմամբ, որոնք մեզ տվել են գրական շատ-շատ բարձր արժեքներ։ Առավել եւս, որ մենք գործ ունենք Ստեփան Զորյանի հետ, իր արտաքուստ խաղաղ, հանգիստ, կյանքի ընթացքը ներսում այնքան փոթորիկներ է պահում, որ դրանք պիտի բացահայտվեն, պիտի խոսվի անպայման 1935 թվականի մասին, թե ինչպես հերոսաբար Ստեփան Զորյանը պաշտպան կանգնեց Չարենցին 35 թվականին, հեռացին Չարենցին գրողների միությունից, եւ այդ վարչության արձանագրությունը կա, որտեղ անգամ բարեկամները Չարենցի կողմ են քվեարկել, իսկ ահա խաղաղ, հանգիստ այս մարդը, իսկ մենք հասկանում ենք, ինչ էր նշանակում 35, 36, 37 թվականներին պաշտպանել Եղիշեի Չարենցին։ Ինք արել է այդ բանը։ Եվ այս հիանալի կերպարը եւ մեր հրատարակած անտիպ նյութերի մեջ, հիշողությունների մեջ, որտեղ պահպանվել է ինչ են բանտում խորհել Մկրտիկ Ջանանն ու Թոթովենցը, ասել են, եթե մենք ազատվենք, ցավոք ոչ մեկ ազատվեց, ոչ էլ մյուսը, գնդակը հարվեցին, եթե մենք ազատվենք, առաջինը գնալու ենք Ստեփան Զորյանին ձեռքը սեղմենք իբրև շնորհակալություն։ Ուրեմն բոլորը իմացել են իր պարտեշտության, իր վեհության, իր վսեմ նկարագրի մասին, մարդ մնալ 37 թվին, դա կարող էր անել ինքը Ստեփան Զորյանը։ Իդեպ Չարենցի մասին նշեցիք, այդ դեպքը, որ գրողների միությունից հեռացնելու դեմ Զորյանն է միայն քվեարկել, այդ փաստը ընտանիքում գիտեին, բայց լայն հանրությունը չգիտեր։ Հետագայում Ալմաս Զաքարյանը, ուսումնասիրելով գրողների միության արձանագրությունները, ինքը դա ի հայտ բերեց։ Էլի դժվար էր երևի խորհրդային տարիներին դրա մասին գրել, բայց ամեն դեպքում այդ փաստը եղավ։ Զորյանը երևի թե հետո մտածեց, որ ճիշտ կլինի իր իմացած Չարենցի մասին ինքը իր հուշերը գրի, եւ այդ թղթի պատառիկը, որ հաղորդել էին, տվել էին, հայրիկիս ուսուցիչը տվել էր հայրիկիս, որտեղ մեկը բանտախցի պատից արտագրել էր այդ տողերը, որ ներողություն է խնդրում Չարենցը իր ընկերներից, խնդրում է, որ իր գործերը հրատարակեն, իր գործերը չմոռանան։ Այդ թուղթը հասել էր Զորյանին, Զորյանը ինչ որ ժամանակ մտորել էր եւ հետո գրել էր այն բոլորը, ինչ որ ինքը կարծում էր եւ կար Չարենցի մասին։ Գուցե դա հաճելի չի, ինչ որ կողմից, բայց փաստը դա է, նա փորձել էր ներկայացնել եւ ստեղծագործող Չարենցին, նրա ստեղծագործությունների մասին, եւ գրել էր եւ ներկայացնել նրան որպես մարդ։ Հիմա Չարենցը ուներ նաեւ մարդկային հատկանիշներ, վերջի վերջում մենք չգիտենք, չէ՞, այդքան նրա մասին։ Զորյանը հիվանդացել էր ինչ որ մի անգամ եւ Չարենցը եկել եւ նրան խնամել էր մի քանի օր տանը։ Սա մարդկային նրա հատկանիշն է, բայց այդ կրակոցի պատմությունը հայտնի Զորյանի համար անընդունելի էր, նա ինչ որ կերպ Չարենցից ինչ որ ժամանակ այդքան մտերիմ հարաբերությունների մեջ, բայց որքան ես տեղակեմ, ինքը իր կարծիքները հայտնել է Չարենցին, ինքը այդ մասին խոսում է։ Ես մեր զրույցի ավարտին մի հարց ունեմ, սիրելի բարեկամ, այ որ ուղություններով պիտի գնա Զորյանա գիտությունը, ձեր կարծիքով ի՞նչ հարցեր կան, որ ենթակա են հետազոտման։ Ես կարծում եմ, որ Զորյանի ստեղծագործությունների ուսումնասիրման երևի թե նրա լեզվավոճական առանձնահատկությունները պետք է ուսումնասիրվեն։
նրա ստեղծագործությունները, այո, թարգմանությունները, որտեղ շատ արժեքավոր գործեր ունի, այո, ես ասեմ, ի դեպ, նրա ստեղծագործությունները ինչ որ հարցի հետ կապված նայում էի եւ ինձ համար բացահայտեցի, որ նա շատ լավ գիտի հայերեն դարձվածքները եւ այնտեղ գտա Մարտեմ Տադիր Աստված Կարգադիր դարձվածքը, որի միայն ռուսերենը գիտեի եւ բացահայտեց, որ Զորյանը ինձ դաս տվեց, այսպես ասած, որ հայերենն էլ կա, դու ռուսերենը գիտես, բայց դրա հայերենն էլ կա եւ հետաքրքիր է, որ ես նա ուսումնասիրում էի պատմավեպերը, ամեն պատմավեպում մի յուրօրինակ դարձված կա, մեկից ավելի են, բայց երբեք մեկը չի կրկնվում, դրանք բոլորը յուրահատուկ դարձվածքներ են, որոնք կան նրա ստեղծագործությունը։ Գրող Ստեփան Զորյանի Թորնուհին լեզվաբան է։ Եվ այս առումով շատ հետաքրքիր աներ մոտենում է 135-ամյակը, աշնանը նշելու ենք, սիրելի բարեկամներ, մենք անպայմանելի պիտի անդրադառնանք, որովհետև մեր առջև է մի անեզերկ գրական ժառանգություն, որի հեղինակն է մեր գրականության մեծ դասական Ստեփան Զորյանը։ Ես ուզում եմ իմ հյուրին, Ռիֆիմե Զորյանին շնորհակալությունը հայտնել, սիրելի բարեկամ, շնորհակալ եմ այն լավ աշխատանքի համար, որ դուք անում եք մեր գրական դասականի համար ու ձեր պապիկի համար, առաջիկայում նորություններ կլինի եւ մենք սիրով կհյուրընկալենք ձեզ։ Անպայման շնորհակալ եմ։ Այս պահին այսքանը, սիրելի բարեկամներ։ Բարեկամներ, շարունակում ենք մեր զրույցը մեր մշակույթի նշանավոր դեմքերի մասին, ու քանի որ արդեն մեր հաղորդաշարի սկզբունքները ձեզ հայտնի են, մենք անցյալի մեծություններին հավասար կարևորում ենք նաև ժամանակակից արվեստագետներին, եւ ժամանակակից մշակույթի նշանավոր դեմքերին ներկայացնելով ես ուզում եմ խոսել արդի գրականության խոշորագույն դեմքերից մեկի, բանաստեղծ Արտակ Համբարձումյանի մասին։ Մտավ գրականություն պայծառ աստղի նման, փայլեց միանգամից, ասեմ, որ մեր Արտակին իմ ամենամոտ ընկերոջը, իմ ամենասիրելիին գրողների միությունում հայտաբերել էր Վահագն Դավթյանը, շատ երիտասարդ պատանի գրողների միություն է հրավիրել Դավթյանը Արտակին եւ ներկայացրել նրան իբրև ապագա ունեցող բանաստեղծ։ Սա մենք երբեք չենք մոռանա, ի դեպ ասեմ, որ դա Վահագն Դավթյանի համար շատ սովորական մի բան էր, ինքը միշտ է այդպես վարվել երիտասարդների հետ։ Ինձ էլ գրական ճանապարհ ցույց տվեց Վահագն Դավթյանը, եւ եթե անկես խոստովանեն ժամանակակից գրողները, ապա շատ էին աջակցել է հենց ինքը նշանավոր մեր վարպետը, եւ այսպես Արտակ Համբարձումյանը գրականություն մտավ Վահագն Դավթյանի քաջալերանքով։ Հետո աստղը փայլեց միանգամից, Արտակը շլացրեց պոեզիայի սիրահարներին, կարճ կյանք ապրեց ցավոք սրտի, բայց ստեղծեց անմահ գործեր, եւ այսօր իր տեղը մեր մեծերի կողքին է։ Ես այսօր պիտի ձեզ հնարություն տամ, սիրելի բարեկամներ, միանգամից սկսենք Արտակի պոեզիային ծանոթանալով։ Կան մարդիկ, ովքեր սիրում, գնահատում են, եւ կան մարդիկ, որ այսօր առաջին անգամ պիտի լսեն։ Պիտի խնդրեմ, որ մեր ռեժիսորը ներկայացնի Սիլվա Յուզբաշյանի «Ասմունքը»։ Արտակ Համբարձումյանի լավագույն բանաստեղծություններից մեկը, որը տխուր վերնագիր ունի, «Ես մեռնում եմ մենակ»։ Լսենք, որից հետո կշարունակենք մեր զրույցը Արտակ Համբարձումյանի մասին։ Ես մեռնում եմ մենակ, թող որ հանգիստ լինի տարապանք ու գիշեր հորինողը, Տերն ստեղծեց կյանքը, ով հորինեց մեղքը, թալանված ենք, սակայն մենք ենք գողը։ Ես մեռնում եմ մենակ, հավատացեք,
չկա ոչ ոք հոգուս խավար Հերաստանին, ես կգնամ երկինք, ես կգնամ մենակ, դուք դիմացեք ահեղ Դատաստանին։ Սիրի բարեկամներ, մենք լսեցինք Սիլվա Յուզբաշյանի ներկայացմամբ Արտակ Համբարձումյանին, ինչու որոշեցի այդպես սկսել, որովհետև այդ թեմատիկան, անհատի ողբերգական գոյության թեմատիկան, Արտակի բանաստեղծական աշխարհի հիմնական խնդիրն էր։ Ես իբրև իր ընկերը, որ երկար ճանապարհ եմ անցել իր հետ, վկայում եմ, որ այդպիսի կենսախինդ մարդ ես չեմ ճանաչել, բայց գրականության մեջ, ինչու այս ողբերգական շեշտը, այդ մասին խոսակցություն կլինի։ Նախքան այդ հարցին անդրադառնալը, ուզում եմ, որ մենք ճանաչենք Արտակին, Արտակ Սիրերգակին, և ինչպիսին էր իր սիրերգությունը, ինչպես էր Արտակը սիրում, դա մեզ կներկայացնի Վաչե Երիցյանը ու արտասվել մազերիդ մեջ։ Լսենք Արտակ Համբարձումյանի բանաստեղծությունը Վաչե Երիցյանի կատարմամբ, որից հետո կշարունակենք։ Ու արտասվել մազերիդ մեջ, մարգարիտներ լցնել այդիդ փոսիկներին, ուղղել երկար զգեստներիդ փեշերը բերջ և վայելել սոսապյունը սոսիների, նկարել քեզ, քո հայացքի կաթիլն ամեն, լուսավորված մեռելային մոմի լույսով, ջրվեժներից կապույտ վարդի թերթեր հանել, նվիրվելու երկչոտ հույսով, քեզ նվիրել փափկությունը երազների, ձյան մեջ թաղված ելակների գույնի նման, քեզ նկարել սավաններին ու թասերին, հնադարյան, չնաշխարիկ ու աննման։ Սիրի բարեկամներ, շարունակում ենք, և պիտի փորձեմ մեր զրույցի այս հատվածում որոշ պատկերացում տալ այն հիմնական թեմատիկ առանձնատկությունների մասին, որ բնորոշ են մեծ բանաստեղծ Արտակ Համբարձումյանին։ Արդեն խոսք եղավ «Ես մեռնում եմ մենակ» բանաստեղծության մասին, Սիլվա Յուզբաշյանի ասմունքով, որտեղ երիտասարդ բանաստեղծը ցույց էր տալիս իր ցավը, թալանված ենք, սակայն մենք ենք գողը, հավատացեք, չկա ոչ ոք հոգուս խավար Հերաստանին, ես կգնամ երկինք, ես կգնամ մենակ, դուք դիմացեք ահեղ Դատաստանին։ Այս խոսքերը նա ասել է, երբ պայծառ, լուսավոր երիտասարդ էր և մեր գրականության մեջ բացառիկ դեմք։ Արտակի հետ ընկերություն անել նշանակում էր անընդհատ լինել հրաշքների աշխարհում։ Ամեն անգամ մեր ընկերության բոլոր օրերին նա անակնկալներ է ինձ մատուցել, այդ մասին խոսակցություն հետո կլինի անպայման, և ես ուզում եմ, որ դուք ճանաչեք Արտակ Համբարձումյանին, նաև իբրև կյանքի մարդու, բայց հիմա ես ուզում եմ խոսել այն մասին, թե որտեղից էր այդ ցավը, որ այդպես մաշում էր տաղանդավոր պոետին։ Մելության ջիշ էր, ահա մի բանաստեղծություն։ Տեր իմ Աստված, ինչու է ինձ միշտ թվացել, թե երկնքում ես իմ հոգին եմ մոռացել, երբ քո կամքով իջել եմ այս երկրի հողին, որ սպանեմ մի օր որդուդ չարչարողին, թվում է ինձ, երբ նայում եմ մութ երկնքին, աչքերը կախ դեր շրջում է իմ խենթ հոգին, ամեն անգամ, երբ հեռավոր ցավ եմ հիշում, թվում է, թե ինձ երկնքից երգ են հուշում, ամեն գիշեր կախվում է նա հեռու ամպից, իզ ես աստեղ վեր եմ թռչում նույն սարսափից, խիղճս ճերմակ ու ոգեղեն թղթի առաջ, իմ աչքերն են մութ երկնքին նայում սառած, հոգիս մութի շշուկներից բարեր առնում, տալիս է ինձ, ու երկինք է վերադառնում,
զարմանալի է այս հասունությունը, զարմանալի է այս մեծությունը, տաղանդի այս հզորությունը, որ ամեն պահի զգացվում էր արտաքամբարձումյան կարդալիս, կամ մեկ այլ հատված. Անցնում եմ ու ետ եմ գալու, երկիր իմ քո դուռը սիրով, ինչ դառնություն զգաց հոգի սարսակալած հեռուներում, ինչ կարոտներ դեռ չծնված մեռան անձայն ու հեռացան, քեզնից ծնված քեզ քանդողին, խիղճս ինչպես գտնի ներում, երբ դառնացել ես հայրենիք ու արտասվում ես ողբաձայն, երբ ուրացել է քեզ որդիդ, երբ ուրացել ես դու Աստծուն, երբ որոնում ես կարեկից, որ նա ուսին հեկեկաս, ուր չքացան զավակներդ, ում դեմ են մարմինդ բացում։ Սիրելի բարեկամներ, ահա, փորձեցի այս կարճ րոպեների ընթացքում ձեզ ներկայացնել արդի գրականության շքեղագույն դեմքերից մեկին, Արտակ Համբարձումյանին։ Նայեք իր դեմքին, Կապուտաչիա առասպելին նայեք, ինքը ծնվել էր երջանկության երգի համար ու գրել է սիրո սքանչերի երգեր, բայց ինքը ցավ էր ապրում, տեսնելով այն աղետալի սխալները, որ կատարվում են իր աչքի առաջ և իր հայրենիքում, իսկական բանաստեղծի կոչումն է ապրել հայրենիքի ճակատագրով և թողնել ուղերձ այդ հայրենիքը վերափոխելու համար։ Այդպես ապրեց իր կյանքը արդի գրականության մեծագույն ու շքեղագույն դեմքերից մեկը, պայծառ պոետ Արտակ Համբարձումյանը, իրեն վիճակված է հավերժական կյանք։ Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, միշտ հանդիպում։